Հայկական ժողովրդական երկերի յուրօրինակ գործիքավորմամբ եւ ինքնատիպ մատուցմամբ ապրիլի 14-ին Գյումրու Բեռլին արթյուրանոցում համաշխարհային ծրագրով հանդես եկավ Նռան է բեն թամույթը։ Նշենք, որ սա 7-օկանոց այս խմբի առաջին համերգն էր Գյումրիում։ Գյումրիի մշակութային կյանքի զարգացմանը խթանելու, երիտասարդ երաժիշտներին ազատ մտածելու, ստեղծագործելու եւ արտահայտվելու հնարավորություն տալու նպատակով 2016 թվականին մի խումբ երիտասարդներ մտածեցին եւ ստեղծեցին երաժշտական մի խումբ, անունն էլ Նռան է բենդ։ Մենք ուղղվածություն դիմամ չենք նշում, որովհետեւ հենց առաջին ամիսն մի քիչ ազատ էլ արի եւ կա հայկական, այսինքն հայկական ասելով ի նկատի ունենք Կոմիդասի վերանշագում հին ինչ-որ հայկական երաժշտության վերամշակումներ ու կա եւ անգլիական երաժշտություն։ Թե ինչու Նռան է խմբի անդամներն ունեին հետաքրքիր բացատրություն։ Նռան է, որովհետեւ հիմքը վերցրել ենք նուրը, այսինքն որպես հավաքական կերպար խմբի անդամները կարելի ասել Նռան հատիկներն են, ովքեր համախմբվել են մեկ ընդհանուր նպատակի համար։ Խմբում նվագում են տարբեր տարիքի եւ մասնագիտություն ունեցող 7 երիտասարդ, բոլորին համախմբել են մի գաղափար՝ ստեղծել ճաշակով եւ ինքնատիպ երաժշտություն։ Նվագում եմ ակուստիկ գիտար, խմբին շատ է դուր գալիս, անդամների հետ շատ հեշտ է աշխատել, խմբը տեսնելուց ուզեցա շատ մասնակցել եւ կասինգին գնալուց հետո, որ իմացա անցել եմ, շատ ուրախաց եմ։ Մասնագիտությամբ կանոնահար եմ, խմբին վերջերս եմ միացել, երևի մոտավորապես մի 2 ամիս առաջ, շատ մեծ բավականություն եմ ստանում ամեն փորձից տուն գնալուց, ամեն անգամ նոր տպավորություններով։ Առաջին օրվանից խմբի կազմում եմ եւ տարբեր երկեր ենք ընտրել, տարբեր մշակումներով։ Այսօր արդեն վերջապես պատրաստ ենք, միշտ ներկայացել եմ նվագելով եւ կարելի ասել երկելով առաջին փորձներ։ Նռանեն յուրովի է մատուցում հայկական եւ այլ ազգերի ժողովրդական երաժշտությունը։ Առաջին համերգը Գյումրեցի հանդիսականին դուր եկավ եւ ջերմ ընդունելության արժանացավ։ Մշակումները շատ ճաշակով էին, ներդաշնակ, հարմոնի, կլասիկային բնորոշ այդ բանով էլի, ու նաև կարելի տեսնել, որ մեծ հեռանկարքով դու շատ պոտենցիալ կա։ Խմբի ղեկավարը մի մտահոգություն ուներ, ասում է խմբում որոշ երաժիշտների պակաս կա։ Գիտարահարի փոխարինող ենք ուզում, ֆլեյտահարի ենք ուզում, չկան։ Եգազների, ասենք, պահանջները չի լրացնում էլի մեզ ինչ հարգավոր։ Արմեն Քոչարյանը համոզված է, այսուհետ իրենց համերգները կլինեն ավելի հաճախակի։ Լուսնե Պողոսյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։